Հայաստանի ուժային կառույցների թիմերը Տավուշի մարզում շուրջ 1 շաբաթ մրցում են բանակային խաղերի շրջանակում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մարզ կատարած այցի ընթացքում ներկա է գտնվել մարտական փոխանցում ավազքի մրցումներին, ողջունել մասնակիցներին ու ներկայացրել միջոցառման կազմակերպման նպատակները։ Առաջինը ուզում ենք ընդհանրապես մեր որպես հանրություն, որպես պետություն մեր ֆիզիկական եւ հոգեբանական պատրաստության կարեւորությունը եւս մեկ անգամ շեշտել։ Երկրորդը ուզում ենք, որ ինչի՞ չէ, նաև այն ծառայողները, ովքեր ունեն հատուկ որակներ, նաև դրամական որոշակի եւ ոչ միայն դրամական, այլեւ քաջալերման լրացուցիչ խթան ունենան, ինչու ծառայակիցները չիմանան, որ օրինակ ինքը լավագույններից լավագույնն է։ Եվ նաև դրանով, նաև դրամական խրախուսանք, որը ինչ որտեղ ատեստավորման հետ զուգահեռ սոցիալական երաշխիքների մեջ եւս մի բան ավելացնում է։ Ես շատ ուրախ եմ, որ մենք հիմա մի պայմաններում ենք, երբ որ ըստ էության մեր բոլոր ուժային կառույցներում աշխատավարձերի առնվազն կրկնապատկման գործընթաց է տեղի ունենում։ Իհարկե քնչականում եւ դատախազությունում 90%, 92%, բայց դա էլ նորմալ է, հաշվի առնելով, որ բազան այդ երկու կառույցներում համեմատաբար ավելի բարձր է։ Վարչապետն ընդգծել է, կան որոշ կառույցներ, որտեղ ատեստավորումն ամբողջ թափով չի սկսվել, բայց կարևոր է համարել, որ զինվորականներն ու իրավակարգի պահպանության ոլորտում աշխատող ծառայողները սոցիալական որոշակի մինիմում ունենան։ Շատ դեպքերում, երբ որ աշխատավարձերին մենք նայում ենք, դա ուղղակի առաջին հերթին դիսկոմֆորտ է կառավարության համար, որ այդպիսի ծառայություններ մատուցող մարդիկ կարող են այդքան ցածր աշխատավարձեր ստանալ, բայց մյուս կողմից էլ մենք խնդիրը այլ կերպ ենք դնում։ Խնդիրը դնում ենք, այո, աշխատավարձը առնվազն կրկնապատկենք, բայց մյուս կողմից նաև պետությունը եւ հանրությունը պետք է համոզմունք ունենա, որ այդ ծառայողները մի ինչ որ որակական նշաձող կա, որից ներքև չեն հաստատ։ Իսկ հա բանակային խաղերով այդ ովքեր այդ որակական նշաձողից վերև են, նրանք լավագույններից լավագույնի դիտրոսը կարող են ունենալ, ինչը կարծում եմ անձնապես էլ է հաճելի, կոլեկտիվի մեջ էլ է հաճելի, ընտանիքում էլ է հաճելի եւ լրացուցիչ մի խթան։ Նիկոլ Փաշինյանը Տավուշի մարզում նաեւ չնախատեսված կանգառներ է ունեցել, հետևել ճանապարհաշինական ծրագրերի ընթացքին։ Վարչապետը նախ եղել է Դիտավանում, որտեղ ընթացքի մեջ են շուրջ 3 կիլոմետր երկարությամբ ճանապարհի շինաշխատանքները։ Ծրագրի իրականացման նպատակով պետական բյուջեից հատկացվել է 461 միլիոն դրամ։ Նիկոլ Փաշինյանին զեկուցել են մինչև տարեվերջ կավարտվեն Իջևան Նոյեմբերյան միջպետական ճանապարհի մոտ 7 կիլոմետր հատվածի շինաշխատանքները, իսկ Ակնաղբյուրում արդեն ավարտվել են 29 կիլոմետր երկարությամբ ավտոճանապարհի կառուցման աշխատանքները։ Մարզկենտրոն Իջևանում վարչապետ Փաշինյանը ծանոթացել է ներքաղաքային 500 մետր ավտոճանապարհի ավարտված աշխատանքներին։ Դրանք իրականացվել են սուբվենցիոն ծրագրերի շրջանակում, ներդրվել է 80 միլիոն դրամ։ Վարչապետը եղել է նաև Իջևանում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ գործակցությամբ բացված լոֆտ կենտրոնում։ Տավուշի հովք և գոշ բնակավայրերում 133 միլիոն դրամ սուբվենցիոն ծրագրերով իրականացվում են ճանապարհների տուֆապատման աշխատանքներ։ Շրջայցի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարևոր է համարել ճանապարհաշինական ծրագրերի շարունակական և հետևողական իրականացումը և ընդգծել որակի խիստ պահպանման անհրաժեշտությունը։ Նորայդ Շողիկյան, Լուրեր։